Մարզկենտրոնի անցնող շաբաթվա ամենաուշագրավ իրադարձություններին հետևել է Վանաձորյան օրերի ստեղծագործական թիմը։ Միացեք մեզ և առաջիկա օրերի ընթացքում ծանոթացեք դրանց։ Բարև ձեզ։ Նախ ամենասպասված տոնի, Վանաձորի օր և Բերքի տոն տոնակատարությունների մասին, ինչպիսի կարևոր հանդիպումներ տեղի ունեցան և ինչպիսի հեռանկարներ բացեցին դրանք Վանաձորի համար, ամենի մասին տեսանյութում։ Վանաձորի օրը նշանավորվեց տնտեսական լուրջ հեռանկարներ ունեցող ձեռնարկության հիմնարկեքով Իրանից ժամանած գործարար Հուսեին Յաղուբպուրը Հանրապետության վարչապետի, Վանաձորի քաղաքապետի և պաշտոնատար մի խումբ անձանց հետ միասին դրեց Ռացան Վաշամիր ընկերության կոմպոզիտային բալոնների արտադրության, մանրաթելերի գործարանի և ագրոկոմպլեքսի հերթական նախագծի հիմնասյունը, որը ենթադրում է ավելի քան 100 միլիոն դոլարի շրջանառություն և մի քանի 100 աշխատատեղ։ Ստանալով տեղական իշխանությունների աջակցությունը, Հուսեին Յաղուբպուրը խոստացավ Վանաձորում ստեղծել աշխարհի ամենամեծ ձեռնարկությունը։ Շատ լավ եք անում, բարով եք եկել։ Էլի կարևոր որ վեցի խնդրի չէ։ Մաղոր մի դեմք հիշում եմ։ Ավելի խոստանում եմ, որ դուք շուտ այդ պրոբլեմ չեք լուծում։ Ես տալիս ձեզ աշխարհի ամենամեծ գործարանը սա է ստեղծել։ Աշխատանքները արդեն սկսված են, 2-3 օրից հողաշինական աշխատանքները կավարտենք, դրանից հետո նախագծերը կգնան խորը վերլուծության, ապրիլին առաջին գործարանը կաշխատի, իսկ մինչև տարեվերջ երկրորդը կգործի։ Վանաձորի տնտեսական զարգացումների առաջարկներով քաղաքում էին Հայաստանի տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության զբոսաշրջության զարգացման պետական կոմիտեի նախագահն ու այլ շահագրգիռ կառույցների ներկայացուցիչներ։ Եկել էին մեկ համոզմունքով առողջության, հանգստի, մանուկների, բնակիչների ու զբոսաշրջիկների ժամանցի համար պետք է գործի դնել քաղաքի բոլոր ռեսուրսներն ու ենթակառուցվածքները։ Վանաձորի տոնին մասնակցում էին նաև քույր քաղաքների ժամանած հյուրեր, որոնց հետ տարիների մշակութային ու սպորտային համագործակցություն ունի Վանաձորը՝ Լեհաստանի, Վրաստանի, Ռուսաստանի, Բելորուսի և այլ պատվիրակների, այս ոչ միայն կամրապնդի առկա բարեկամական հարաբերությունները, այլ նաև նոր հարթակ կստեղծի տնտեսական ու առևտրային հարաբերությունների զարգացման համար ևս։ Խոստանում եմ, որ դա միայն թղթի վրա չի մնա, այլ բոլոր հարթակներում համագործակցելու ենք, օգնելու ենք, համագործակցելու ենք կուլտուրայի, բիզնեսի և բոլոր հարթակներում, ինչը որ հնարավորություն լինի և բոլոր ջանքերը ներ են գործելու այդ համագործակցությունը իրագործելու համար։ Ույուտնի ի գոստեприимնի Վանաձոր նիկого не оставляет равнодушным. Каждый, кто хоть раз побывал на Вонадзорской земле, уносит в своем сердце частичку доброты и душевного тепла, самые приятные воспоминания. Позвольте в этот знаменательный день пожелать вам, уважаемые жители Вонадзора и руководству города Вонадзора, крепкого здоровья, успехов и благополучия, а вашему городу дальнейшего развития и процветания. С праздником вас, дорогие друзья! Молодое поколение, у вас прекрасный, солнечный, уютный, теплый город. У вас очень гостеприимные люди. Я хочу пожелать вам мира, добра, счастья и здоровья вашим детям и близким. Мы поздравляем вас с праздником от всей души. Благодарю вас. Спасибо большое. Վանաձորը իմ կարծիքով, իմ աչքերով և իմ զգացողություններով պիտի թևակոխի իր զարգացման նոր ժամանակաշրջան և դրա ականատեսը կուզենանք մենք լինենք շատ մոտ ապագայում։ Իդեպ ամենաուրախ լուրը, որ կուզենայի շնորհավորներից առաջ նաև հաղորդել այն էր, որ այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետի ներկայությամբ քաղաքի մուտքի մոտ հիմնարկեք եղավ մի գործարանի, որտեղ մոտ 150 միլիոն դոլար ներդրման դեպքում կապահովի մոտ 500 աշխատատեղ։ Դա շատ ուրախ տոնական երևույթ է նաև վանաձորցիների համար, որովհետև աշխատատեղերը հիմնականում տղամարդկանց աշխատատեղեր են լինելու, և ես իմ խոստմանը համաձայն, պիտի կարողանանք այնպես անենք, որ Վանաձորում լինի ներգաղթ։ Եվս մեկ անգամ շնորհավորելով սիրելի քաղաքի տոնի արթիվ, ցանկանում եմ բոլոր վանաձորցիներին տոնական բարձր տրամադրություն, երջանկություն իրենց տներում, իրենց գործերում մեծ-մեծ հաջողություններ։ Ուզում եմ, որ ցանկացած ու յուրաքանչյուր վանաձորցի կարողանա հավուր պատշաճի իր տուն, իր քաղաք հյուրընդունել և նույնքան հաջողությամբ ու պատվարժանությամբ այդ հյուրին ճանապարհել։ Դրա համար այս տարի Վանաձորի տոնի
խորագիրը մենք ընտրել ենք բարեկամության քաղաք եւ հրավիրել ենք մեր քույր քաղաքներին, մեր ընկերներին հերում մոտիկ աշխարներից եկել են մեզ իրենց բարևները ջերմակին բերել եւ անձամ ներկայացել են ու Վանաձորին իրենց նաեւ օրնությունը, իրենց նաեւ բարեկամեցողություններն են հղել բազմաթիվ մարդիկ, բարձր պաշտոնյաներ եւ նաեւ սրտակից ուղագի ընկերներ։ Եվս մեկ անգամ շնորհավորելով սիրելի քաղաքի տոնի արթիվ, բոլորին ցանկանում եմ տոնական բարձր տրամադրություն, թող հետ այսու Վանաձորի բոլոր տոները լինեն սրանից ավելի բարձր տրամադրության ներկո։ Շարունակելով պաշտոնական ընդունելությունների թեման նշենք, որ Վանաձորի քաղաքապետը հատուկ ընդունելություններ կազմակերպել ուսուցիչների և գրադարանավարների մասնագիտական տոնի կապակցությամբ։ Ամենակարևոր երևույթը դպրոցում, ամենաուսուցանող առարկան, ամենալավ կենդանի օրինակը, այս ամենն ամբողջանում է ուսուցիչների մեջ։ Եվ իրոք կյանքի դասեր առնում ենք հենց նրանցից, և երբեմն նրանց տված խորհուրդները դառնում են իրական ուղենիշ։ Ուսուցչի մասնագիտական տոնի կապակցությամբ որվա հերոսները հրավիրվել էին Վանաձորի քաղաքապետարան։ Համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը նախ իր և Վանաձորի ավականու անդամների անունից շնորհավորեց ներկաներին, ապա հնչեցրեց գնահատանքի ու երախտագիտության խոսքեր։ Ուսուցչի առաքելությունը որքան բարդ, նույնքան և կարևոր ու պատասխանատու է, քանի որ հենց ուսուցչին է վստահված սերունդների դաստիարակության գործը, նրանց ազգային ու համամարտկային արժեքների ձևավորումը։ Մեր և կրթական և մարտկային նկարագրի համար պարտական ենք մեր կյանքի ուսուցիչներին, իր խոսքում նշեց Մամիկոն Ասլանյանը։ Մեր կյանքի բոլոր ուսուցիչների որևէ պահի չեն մոռանում, մեր ուսուցիչներն են մեզ, բացի են գենետիկա, որ ծնողների սերը տեսելու չգիտեմ ինչ, մեզ ընդհանուր և կրթական և ընդհանրապես մարտկային նկարագրի ու կայացման համար մենք բոլորս պարտական ենք մեր կյանքի ուսուցիչներին։ Քաղաքի դպրոցների շուրջ 3 տասնյակ ուսուցիչներ արժանացան նաև համայնքապետարանի շնորհակալագրերին և ծաղիկների։ Պահպանելով մանկավարժական բարի ավանդույթները, պատրաստ լինել նոր սերնդի կրթական պահանջներին ու ժամանակի մարտահրավերներին, մատուցել արդիական ու մրցունակ գիտելիքներ։ Առաքելությունը շարունակվում է։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Գրադարանավարների մասնագիտական տոնի կապակցությամբ Վանաձորի քաղաքապետարանում կազմակերպվել էր ընդունելություն մասնակցությամբ քաղաքի գրադարանային ցանցի աշխատակիցների։ Համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը, բարձր գնահատելով հյուրերի աշխատանքի առանձնահատկությունն ու նրբությունները, քաղաքապետարանի անձնակազմի և ավականու անդամների անունից շնորհակալություն հայտնեց նրանց նվիրումի համար, նաև պատվեց նվերներով։ Ձեր աշխատանքը ստեղծագործական, ինտելեկտուալ աշխատանք է և ոչ միայն ինչ-որ արխիվալյուսի, ուզում եմ, որ դուք ձեր օրը սկսելիս իմանաս, որ կարևոր մարդ եք ոչ միայն երկրի, ոչ միայն Վանաձորի, այլ նաև կոնկրետ ինձ և իմ թիմակիցների համար։
Ես միշտ ասում եմ, գրադարանավարները գիտելիքի սերմնացաններ են եւ մարդկային սերունդների հոգեվոր դասիրակության գործում եւ գրադարանները եւ գրադարանավարները մասնավորապես իրենց կարեւոր ներդրումն ունեն եւ մեծ նշանակություն ունեն, նրանք հոգեվոր մշակույթի պահողն ու պահպանողներն են։ Եվ շատ հաճելի է, երբ որ գրադարանավարը ուշադրության է արժանանում, այդ ուշադրությունը իհարկե ցանկալի կլիներ, որ պարբերաբար լիներ, որովհետև հավատացեք, այն շատ է խթանում եւ աշխատանքը եւ ոգեւորում է գրադարանավարներին, ուստի թույլ տվեք առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել Վանաձորի համայնքի քաղաքապետ պարոն Մամիկոն Ասլանյանին, գրադարանավարներին այսօր ուշադրության արժանացնելու, նրանց տոնը շնորհավորելու եւ տոնը իսկապես տոն դարձնելու համար։ Անդրադառնալով գրադարանների օպտիմալացման ուղղված վերջին քայլերին, Մամիկոն Ասլանյանը նշեց, որ դրանք ժամանակավոր բնույթ են գրում եւ օպտիմալացումը վերաբերելու է ոչ միայն հաստիքացուցակի վերանայմանը, այլ նաեւ պայմանների բարելավմանն ու գրականության արդիականացմանը։ Կան շատ օրինակելի աշխարհում գրադարաններ, մենք կուզենանք, որ այդ գրադարաններից մի քանիսը նաեւ ունենան Հայաստանի Հանրապետությունում եւ մասնավորապես Վանաձորում։ Մենք հիմա կհաշվենք մեր տնտեսումները, անպայման որոշակի գումար կուղվենք ու տարեստարի գրադարանային տնտեսության մեջ նաև տեխնիկական վերազինման գործողություններ կկատարենք եւ շինարարական։ Գրադարանավարների նկատմամբ ես ընդգծված նաև ջեր վերաբերմունք ունեմ եւ դա որևէ կերպ կապ չունի հաստիկների օպտիմալացման կամ կրճատման հետ, որովհետեւ գրադարաններում նախ ոչ բարվոք կենցաղային պայմաններ կային, գրքերի պահման համար շատ վատ վիճակ էր ստեղծված եւ ես չէի կարող ուղղակի այդ պայմաններում հանդուրժել այդքան մեծ աշխատակազմ, բայց ընթացքում, երբ որ մենք արդեն գրադարանային տնտեսությունը որոշակի կարգավորումներ կանենք, հետագայում կանդրադառնանք նաեւ այդ նույն գրադարանների հետ կապված խնդիրների կամ նոր հաստիկների։ Ինչպես անհիշելի ժամանակներից այժմ եւս գրքի պահապանների ու գրադարանավարների առաքելությունը գիրքը պրոպագանդելն է, վստահ է Վանաձորի կենտրոնացված գրադարանային համակարգի տնօրեն թարգմանիչ բանաստեղծ Խորեն Գասպարյանը, թեև ժամանակի պահանջով էլեկտրոնային գրադարանները գալիս են լրացնելու գրականություն սիրողների համար գրքի հասանելիությունը, այնուամենայնիվ նյութեղեն ասել է, թե դասական գիրքն անփոխարինելի է։ Տեսեք, հարազատին մենք համբուրում ենք, գրկում ենք, բայց եթե այդ հարազատը հեռու ասենք Ամերիկայում է օվկիանոսի ծանդին, մենք նրա հետ շփվում ենք Skype-ի միջոցով, էլեկտրոնային ձևով։ Համարենք, որ էլեկտրոնային գիրք այդ Skype-ի դերն է կատարում։ Գրքի ու գրականության մասնագետը շատ լավ գիտի շոշափելի գրքի արժեքը։ Անմիջական կոնտակտը, թղթի բույրը շնչելն ու դրան հաղորդակցվելը հարազատի հետ հանդիպելու պես է, ասում են։ Եվ որքան հաճելի է գրքի հետ շփվելիս տարվել մտքի եզերքներով, նույնքան կարևոր է նաև դրա պահպանությունը, ինչի ուղղությամբ եւս աշխատանք է տարվում։ Հնարավորինս արվում է, իհարկե մասնագետներ կան, իհարկե գրքերը նորոգվում են, թարմացվում են, մնում է, որ շենքային պայմանների որոշակի բարելավում լինի եւ կարողանանք արդեն շարունակել այդ պահպանել գիրքը։ Հիմնականում դե կանայք են գրադարանավարները, մեծ մասամբ, եթե ոչ 100%-ով, որ գիշեր ցերեկ տկնում են, չարչարվում են իրենց մասնագիտական կարողություններով, օգնում են կողմնորոշվելու ընթերցողներին։ Անդրադարձ կատարելով գրադարանների տեխնիկական հագեցվածությանը, Խորեն Գասպարյանը նշեց, որ ժամանակից հետ չեն մնում։ Պահպանում են նաև էլեկտրոնային գրականության այնպիսի նմուշներ, որոնք հեշտ հասանելի չեն անգամ համացանցից օգտվողների համար։ Փառք Աստծո, դեռ կան այն խնդիրը, այն իմաստության ծարավի մարդիկ, որ ուզում են կարդան։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Թե մշակութային եւ թե մարզական կյանքը Վանաձորի սրտում երում էր։ Մասնավորապես Լոռու մարզկենտրոնում անցկացվեց Ստեփան Սարգսյանի անվան ըմբշամարտի միջազգային առաջնություն, որտեղ խաղարկվող ոսկե գավաթներից 3-ը նվաճեցին հայ մարզիկներ։ Կազմակերպվեց նաեւ քաղաքապետի գավաթ ֆուտբոլային առաջնությունը, որը հակառակ եղանակային տա հաջանակ ընկալների անցկացվեց բարձր մակարդակով։ Վանաձորում ավարտվեց օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի եռագի գավաթակիր Ստեփան Սարգսյանի գավաթի 22-րդ միջազգային մրցաշարը, որին մասնակցում էին աշխարհի 5 պետության ավելի քան 100 մարզիկ։ Մրցաշարը այս տարի կայացավ աշխարհի առաջնությունից հետո, դա էր պատճառը, որ մարզիկներից շատերը չկարողացան մասնակցել մրցաշարին։ Ճիշտն ասած, այս տարի մրցումները ընկան միջազգային օրացային
պլանում աշխարհի առաջնությունից հետո։ Դրա համար այնպես է ստացվել, որ հիմնականում ուժեղագույն ըմբիշները այս փուլում հանգստանում են, բայց մրցումները ընդհանուր առմամբ կարելի է դասել միջինից բարձր կարգի։ Ստեփան Սարգսյանի գավաթի 22-րդ միջազգային մրցաշարին ներկային Ստեփան Սարգսյանը, օլիմպիական չեմպիոն Արտուր Ալեքսանյանը, աշխարհահռչակ մարզիկներ եւ մարզիչներ հյուրեր տարբեր երկրներից։ Ինչպեսի համար նման մրցաշարերը շատ կարևոր նշանակություն ունեն։ Չլինեն նման մրցաշարերը, մենք չենք ունենա արդ, չենք ունենա նախ մարզիկների համար, սա շատ մեծ փորձ է։ Վերջիվերջո ինչպեսի դառնում է ինչպես մրցաշարերը։ Համար պայքարի արդյունքում Ղազար Համբարձումյանը հավասարը չունեցավ 61 կիլոգրամ քաշային կարգում, 70 կիլոգրամ քաշային կարգում հաղթեց Զաուր Սիդակովը, 86 կիլոգրամ քաշային կարգում Արթուր Նայֆոնովը, երկուսն էլ ներկայացնում էին Ռուսաստանի Դաշնությունը, 125 կիլոգրամ քաշային կարգում Ստեփան Սարգսյանի գավաթը նվաճեց Հայաստանի ազգային հավաքականի անդամ Լևոն Բերյանիձեն։ Ասեմ, որ խաղը շատ գեղեցիկ խաղ է, իր բոլոր ֆուտբոլային կարելի ասել ճանապարներով, խաղավոճերով, բայց հաղթեց ուժերը։ Իսկապես Գազպրոմը գեղեցիկ խաղ ցուցաբերեց, հարձակողական ոճի ֆուտբոլ արագաշարժ երիտասարդ տղաներին եւ քաղաքապետարանին հաղթարեցին 2-0 հաշվով եւ դարձան գավաթակիր եւ հաղթող։ Բայց եւ այնպես մենք ամեն մրցաշարերի ամեն տարի քաղաքապետի գավաթն անցկացնելիս նաեւ երկրորդ եւ երրորդ տեղ գրաված թիմերին ենք գավաթներ, մեդալներ, պատվոգրեր տալիս եւ այդպես է եղավ։ Հեշտ չէ ամեն օր անձրևա եկի եւ դաշտը, ֆուտբոլային դաշտը միշտ պատրաստի եղել խաղին, բարեհաջող ամեն ինչ անցավ։ Մի խոսքով մրցաշարը կարելի համարել կատարված եղանակային այդ անձրևային պայմաններում ես գնահատում եմ լավ։ Մարզկենտրոնում տեղի ունեցած մյուս իրադարձություններին ցանոթացեք առաջարկվող տեսաշարից։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում տեղի ունեցավ հայազգի նկարիչ, երաժիշտ երկահան Հրաչյա Սեչենյանի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Հրաչյա Սեչենյանը ծնվել է 1897 թվականին Նովորոսիսկում, սովորել է Դոնի Ռոստովի նկարչական դպրոցում, ապա 1917-ից անդամակցել Դոնի Ռոստովի քանդակագործության, ճարտարապետության և գեղանկարչության միությանը։ Նկարչությունը դասավանդել Բաթումի տարբեր դպրոցներում և ուսումնարաններում, աջարական ինքնավար հանրապետության վաստակավոր նկարիչ է, Վրաստանի ԽՍՀ նկարիչների միության անդամ։ Շուրջ 600 գեղանկարչական գործերի եւ ավելի քան 200 երաժշտական ստեղծագործությունների հեղինակ է։ Ստեղծագործել է ակադեմիական ժանրի մեջ, այստեղ ներկայացված են հիմնականում դիմանկարներ, ստեղծագործական աշխատանքներ գրեթե չկան, կատարողական ձևի մեջ ես կասեի կատարող նկարիչ։ Ստեղծագործական իրեն աշխատանքները հավանաբար գտնվում են այլ տեղերում, Թբիլիսիում եւ այլն։ Վանաձորյան ցուցադրությանը ներկայացված նկարները պատկանում էին հեղինակի Զարմուհուն, ով Վրաստանի հայկական հյուվատոսության երկու երկրների արտաքին գործերի եւ մշակույթի նախարարությունների միջոցով կազմակերպել էր ցուցահանդեսը։ Սեչենյանը հայտնի է ավելի շատ Վրաստանի արվեստասերներին, հայաստանյան ցուցադրությունն էլ նպատակ ունի հային հայերի մեջ ճանաչելի դարձնել, իր խոսքում նշեց Գուլո Պուտկարաձեն։ Իրանհատական հավաքածուով Գուլոն 5 ցուցադրություն է կազմակերպել, ձեռնամուխ է եղել նաեւ Սեչենյանի երաժշտական աշխատանքների հրատարակությանը։ Тбилиси композитор Кахат Сабадзе поинтересовался и создал группу комиссии, которые Тбилисиум композитор Кахат Сабадзен հետաքրքրվեց Սեչենյանի աշխատանքներով, ստեղծեց հանձնաժողով, ովքեր ուսումնասիրելով շատ հավանեցին ստեղծագործություններն ու առաջարկեցին հրատարակել։ Այս երաժշտությունն է նվագում երաժշտական համույթը, շնորհակալություն նրանց։ Այստեղ 13 աշխատանք է, ուզում եմ մնացած 200-ն էլ հրատարակել, ինչի համար ամեն տարի դիմում եմ մշակույթի նախարարությանը։ Ցուցահանդեսի բացման արարողության ընթացքում Սեչենյանի Զարմուհին նշեց թանգարանները պահպանության համար ավելի վստահելի վայր համարելով կենդանության օրոք նկարիչն իր լավագույն աշխատանքները նվիրել է Բաթումի թանգարանին, ինքն էլ իր հավաքածուից Վանաձորի թանգարանին կնվիրի։ Հերմինե Յաբրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Իրադարձային շաբաթը Վանաձորում այսպիսին էր, մնացեք խաղաղությամբ և դիտեք ֆորտունա։ Կհանդիպենք։